Այ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնի եւ Գյումրու Սուրբ Աստվածածին 7-րդ եկեղեցասեր երիտասարդաց միության նախաձեռնությամբ Սուրբ Սարգիս Սիրո եւ երիտասարդության օրհնության տոնի կապակցությամբ կազմակերպված միջոցառումների շարքից հերթականը Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում էր։ Այսպիսի տոնակատարությունները եւ այս տոներին վերաբերող յուրաքանչյուր միջոցառումներ ունեն մեկ նպատակ. Մարդկությանը եւ մանավանդ երիտասարդներին ծանոթացնելու իրական սիրո հետ։ Ինստիտուտը միշտ պատրաստ է աջակցելու, օգնելու անկախ նրանից, թե տվյալ նկարիչը ինստիտուտի ուսանող է, ինստիտուտից դուրս է, ընդհանրապես ուսանող է, թե ոչ։ Պատրաստ է ամեն մի արվեստի ներկայացուցիչ, հատկապես երիտասարդների օգնելու, աջակցելու։ Հերթական միջոցառումը ցուցահանդեսի ձևաչափով էր եւ կրում էր սեր եւ արվեստ խորագիրը, որում ներկայացված էին 16 հեղինակների շուրջ 6 տասնյակ գործեր։ Ամենակարևորը, ամենամեծ գաղափարախոսությունը, որ այսօր կա այս ցուցահանդեսում, որ սիրենք իրար։ Եվ այս ցուցահանդեսին մասնակցություն հիմնականում մեր ուսանողները, եւ շատ ուրախալի է, որ այստեղի շրջանավարտներ եւ ակադեմիայի շրջանավարտներ իրար հետ մասնակցում են մի ցուցահանդեսի, որը գաղափարախոսությունը հիմնական սերն է։ 21-րդ տարի ամենալուրջ խնդիրը սիրո խնդիրն է։ Այսօր աշխարհը ալեկոծվում է, բոլոր տեղերում պատերազմ է, եւ դրա հիմքում իմ կարծիքով ընկած է իրար չսիրելու խնդիրը։ Հենց արվեստ իրանց ներկայացնում է սեր, կարծում եմ իմ նկարից էլ հենց սեր հանգստություն է փոխանցում դիտողին։ Սիրը արվեստը համատեղելով ավելի ու աշխատել բնությունը, համատեղել սիրոն եւ արվեստին, որ բնությունից ամեն ինչ ծնվում, բնությունից է սկիզբ առնում։ Հեղինակները իրենց զգացումները, հույզերն ու ապրումները արտահայտել էին կտավներում, քանդակներում եւ տարբեր ձեռքի աշխատանքներում։ Պարհավիրկով անցած ժողովուրդ ենք, բայց ամեն դեպքում մեր սիրտը մետաղյա է, մենք ամեն ինչի դիմանանք ու հային բնաջնջել։ Պարզապես հնարավոր չէ։ Գյումրու մանկավարժականում սեր եւ արվեստ խորագրով ցուցահանդեսի ցուցանմուշները արվեստասեր հասարակությունը տեսնելու հնարավորություն կունենա մինչև գարուն։ Մարտին Գևորգյան, Սոսմակցյան, ԿՊՄ-ի լրագիր։